Իմ ռեպի իմ գլխին զենքա, ամեն բարս կարա կրակոց լինի ձենգա, ես խոսում եմ, որ հետո հելնեն ու բարձր ձեն տան, թողելու եմ հետևից իմ երկերը դուրս կամ, հատ, հատ, մտացելակերպս կարը կարին պատ, պատ, կարուցում եմ, ինձ երբ որ արդեն շատ, վաղտ ինձ լսում ես, ասկանում ես, դու ես կար, կապ, մատուցում ես, ես եք ես մատուցում եմ ինքս ինձ վատություն, կյանքի բարդ մատույցում ես ինքդ քեզ ատուցում, ես եք ես հարցնում եմ, բայց դե ինսանություն, սաղ դեմիցը տասում եմ, ես եք ես լավությունս, ես հանգիստ չեմ, հանգստանում եմ էն ժամանակ, երբ ընկալում են խոսքս նեղել, չի լինի համեղ ու չկա հիմա անմեղ, սեղանի վրա յոթ հոգի ենք վեց հոգի նեղասեղ, ես մեջ տեսվի, դու չտաս լեզվիթա, ես են ռեպնա, որ ստելուց կարը լցի լեզվիթ, քեզ չի օգնի ես վիթ, քելքից դեն, ելնելուց մտածի, ելնում ես ում դեմ, ելնում ես իմ դեմ. Շատ դժվար է, երբ որ կողի տղեկի պավածք հետ նժարա, այսինքն որ քայլերի հետևանքները միշտ մի շարա, մեկի տակ սարավ, եսը ճշտի ծարավ, երկու իրեք պարը ծուխը տվի պարը չտաս ոտ, ոտս նա ինչ եմ անելու, մի հոգու պատճառով մի քանի հոգի ա գնալու, չկա ոչ մի անելու, կամ եմ մեկին պահելու, լավ տղեկի հետևից միշտ եմ բոզերը լարելու, լսի, ինձ դու դժվար ես ընկալելու, բայց ժոգելուց հետո ունես հլը դեռ հասկանալու, մի քանի բան պարզ չլես, ագահ չլես, մարս ըլնի դաս, ինչ ճոգել ես, որ քաղել ես դաս, ուղեղիդ հասու, ամեն ինչ բարերով գրել եմ քեզ հերթով ասում, ես գիտեմ ինչին, դու ինձ ասա ում ես սպասում, ասել ես թե վրազում, երազում ես թե ունես ուրին ռազում, սև մազում կետինը տակի, տակի նեն ծարա ձերս բարևի ձերդ, ոչ թե ապտակի հանկարծակի, դեմը բակի, առել եմ տանք, դու պահի կողերը չակալ տղիկ, ես է տղիկ թանք.